Մեր օրերում բազմաթիվ մարդիկ սոցիալապես անապահով վիճակում են եւ պետության աջակցության կարիքն ունեն։ Հայաստանի Հանրապետությունում գործում է սոցիալական աջակցության մասին օրենքը, որով կարգավորվում է սոցիալական աջակցություն տրամադրելու եւ մերժելու կարգը։ Սոցիալական աջակցության տրամադրումը կարող է մերժվել միայն օրենքով նախատեսված դեպքերում։ Պետական համապատասխան մարմնի կողմից սոցիալական աջակցության տրամադրումը մերժվում է առաջին սոցիալական ծառայության տվյալ տեսակի համար օրենքով նախատեսված բավարար հիմքեր, հիմքերի բացակայության, երկրորդ՝ դիմողի կամ նրա օրինական ներկայացուցչի կողմից անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը չներկայացնելու, երրորդ՝ սոցիալական աջակցություն ստանալու համար դիմողի կողմից կեղծ տեղեկություններ ներկայացվելու դեպքում, սոցիալական աջակցություն տրամադրելու կամ սոցիալական աջակցության տրամադրումը մերժելու մասին որոշումը ընդունում է սոցիալական ծառայություններ տրամադրող տարածքային մարմինը։